շատ ուղիղ չեմ անդրադառնա այս օրենքի նախագծին, բայց կանդրադառնա մի հանձնաժողովի գործնեության, որը իրապես երևի թե կարևոր նշանակություն ուներ, բայց այդ հանձնաժողովի ղեկավարը եւ հանձնաժողովի նախաձեռնող խմբակցությունը, քանի որ չի գալիս աշխատանքի եւ այստեղ չի, մենք այդպես էլ կարևոր հարցերի պատասխաններ չենք զգում։ Չորդ լրություն դահլիճում։ Ես ուզում եմ ապահովել դահլիճում լրություն։ Ուրեմն, շնորհակալություն։ Ուրեմն, Հայաստան համահայկական հիմնադրամից գումարների պետական բյուջե փոխանցման մասին է խոսքը։ 6 ամիս հանձնաժողովը աշխատեց եւ 6 ամսվա ընթացքում որևէ մեկ դրամ, որևէ մեկ լումայի թալանի դեպք չի արձանագրել։ Չկա որևէ դեպք։ Եթե լիներ հանձնաժողովի ընդդիմադիր անդամները, կասեին, որ 6 ամսվա ընթացքում բացահայտել են այսքան դրամի թալանի դեպք։ Բայց այնուամենայնիվ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով, բնականաբար բերվեց, որպիսի երկարաձգվի։ Մենք համաձայնվել ենք, որովհետև մենք պատրաստ ենք այդ հարցում մինչև վերջ գնալու։ Բայց ընդդիմությունը չի գալիս ազգային ժողով, չի գալիս աշխատանքի եւ չի փորձում այնպես անել, որ իրենց մատնանշած թալանը բացահայտվի։ Ինչու՞, շատ պարզ, որովհետև արտաքին գործերի նախարարությունը մանր խուլիգանություն անելու մեջ ավելի շատ բովանդակություն կա, քան իրենց ստեղծած հանձնաժողովի նպատակահարմարության մեջ, հատկապես 6 ամիս հետո, որովհետև 6 ամիս հետո պարզվել է, որ այդտեղ ոչինչ չի մնացել բացառությամբ մերկապարանոց հայտարարությունների եւ զանազան Facebook-յան գրառումների, որոնք թալանի արտահայտությունից բացի ուրիշ բան այդտեղ չկա, որովհետև 6 ամիսը կարծում եմ բավարար ժամանակ էր, որպեսզի նրանք կարողանային գոնե 1 դրամի բացահայտում անել։ Դրանից հետո անցել է եւս 2 ամիս, եւ այս մարդիկ թողած 100 միլիոն դոլարից ավել գումարի իրենց պատկերացրած թալանի այդ մեծ, այդ կարևոր գործը ընկած են մանր մունը խուլիգանություններ անելով փողոցում։ Երևի թե ճիշտ են անում, որովհետև այդ գործողության մեջ, որ իրենք անում են, ավելի շատ բովանդակություն կա, քան իրենց մեղադրանքների մեջ։ Եվ այո, ես սպասում եմ, որպիսի գան ընդդիմադիր պատգամավորները, ներկայացնեն հիմնավորումները եւ եւս 6 ամիս ժամանակ նրանց տանք, որպիսի նրանք գնան ու փորձեն գտնել այդ հարցերի պատասխանները, որովհետեւ նրանք այդ 6 ամսվա ընթացքում եւ դրան նախորդած 1 տարվա ընթացքում մի բան որ արել են, որը հաջողվել է, դա հետեւյալն է. Հայաստան համահայկական հիմնադրամին անվանարկելն է եղել Սփյուռքի աչքերում, հայաստանի հայաստանցիների աչքերում, եւ երևի թե թերևս այն տրամաբանությամբ, որ որքան վատ Արցախի համար, որքան վատ Հայաստանի համար, որքան վատ արցախցիների ու հայաստանցիների համար, այնքան երևի թե իրենց համար վատ, որովհետև դրա արդյունքում նրանք որևէ նոր բացահայտում չեն արել, ամեն ինչ եղել է օրենքին համապատասխան, բայց դրանք շարունակում են չգալ աշխատանքի, եւ այդ կարևոր հարցը, որը իրենից ենթադրում է 100 միլիոն դոլարից ավել իրենց պատկերասած թալանի հարցը, նրանք թողել են այսպես օթի մեջ կախված եւ զբաղված են կրկնում են մանր մունր խուլիգանություններով։ Շնորհակալություն։